Շնորհակալություն պարոն Հակոբյան զեկույցի համար։ Նույնպես մի քանի հարց ունեմ, բայց կխնդրեմ նշեք, որ ես միանգամից բոլորը թվարկեմ։ Ատելության խոսքի հետ կապված դուք ասացիք, որ սահմանումը դեռևս չկա եւ սպասում եք, որ լինի եւ փորձենք տեղայնացնել։ Ուզում եմ հասկանալ ումից ենք սպասում եւ ինչի ենք սպասում եւ ինչքան պիտի սպասենք եւ նաեւ ոնց որ թե այսինքն ինքը ընդունված կա, ասացիք, սեպայով կա ոնց որ թե։ Համենայն դեպս միջազգային փորձ, եվրոպական փորձ նման կա, այսինքն նման սահմանում գոյություն ունի աշխարհում։ Եվ ընդամենը ես գիտեմ, որ նաև թարգմանված կա, հետևաբար մնում է չգիտեմ ինչ է, էլի, այս հարցն է իմ մոտ։ Տերերի թափանցիկության հետ կապված ասացիք նոր դիրեկտիվ ա ընդունվել, ճիշտն ասած, քանի որ ծանոթ չենք, կխնդրեի շատ կարճ կխնդրեմ բովանդակությունը ներկայացնեք, որ հասկանանք մենք, օրինակ, եթե օրենքով է, ինչպիսի կարգավորում պետք է անենք։ Հիմնադրամի մասին ասեցիք, հիմնադրամի ֆինանսավորումը։ Համարը եւ վերջ։ Հա, ձեզ լսում եմ։ Լավ, եւ հիմնադրամի Երկրորդի նախարարների կոմիտեի թիվ SMR 2020 17 X հանձնարարական լրատվամիջոցների բազմակարծության եւ դրանց սեփականատերերի օքեյ։ վերաբերյալ սահմանում է չափանիշներ եւ այլն։ Մոտավորապես ռադիոն դեղերի գովազդի նման։ Լավ, շատ լավ, լավ։ Նշեցիք հիմնադրամի մասին, որ քննարկվում է, հիմնադրամի ֆինանսավորման մասին ասեցիք։ Ընդհանուր առմամբ հիմնադրամը ով պետք է հիմնի, ում ենթակայությամբ եւ այլն մոտավորապես սա հարցը եւ այն 7 հատը, որ չհասցրեցիք մուլտֆիլմների մասով, այսինքն առաջինը ասեցիք, որը որ, հա, որը որ կհասցնեք, դա էլ նշեք, շնորհակալություն։ Խոսքը, տեսեք, սեպայով ճիշտ եք ասում եւ այդ բանի մեջ, հա, schedule-ի մեջ դրած է, որ արտադրության նախարարությունը վերջնաժամկետը 2025 թվականի առաջի եռամսյակն է։ Գրած է, սաղ նայել ենք, այսինքն մենք հույս ունենք, որ այս քանի օրը կստանաք երևի այդ, հա, սահմանումը եւ կփորձենք դա կիրառել մեր գործունեության մեջ կամ արդեն կիմպլեմենտացվի բանի մեջ, հա, օրենսդրության մեջ երևի։ Այսինքն 25 թվականի առաջի եռամսյակ, հա։ Բայց ես կարծում եմ ամեն ինչ պետք չի սպասել, որ եվրոպացիների բանով լինի, էլի մենք էլ կարող ենք վաղուց այդ խնդիրը կա, լուծեինք։ Երկրորդը հիմնադրամը, տեսեք, դա պետական հիմնադրամ է լինելու, որը ունենալու է հոգաբարձուների խորհուրդ, կազմված մեդիա կազմակերպությունների ներկայացուցիչներից, ԲՏԱ, մշակույթի նախարարություն, կազմակերպություններ հասարակական, որոնք մեդիա իրավունքներն են պաշտպանում, մեր հանձնաժողովը, ՊՈԱԿ-ը, այսինքն կառավարությունը, եւ հստակ այնտեղ սահմանված է ինչ տեսակի բովանդակություն պետք է ֆինանսավորվի, հանրային հեռարձակողները այնտեղ չկան, որտեղ նրանք ֆինանսավորվում են պետության կողմից, հա, եւ խստիվ արգելված անտեղ, այսինքն չկա ցանկի մեջ քաղաքական բովանդակություն, այսինքն, հա։ Մոտավորապես այդ, ինքը հետաքրքիր շատ սիստեմ է, էլի վերցրված է արտասահմանյան փորձից, մենք հանձնաժողովի Ինչ օրենքով դրել են, որ 30% պարտավոր են անել, դա դրա շատ Ինքը շատ հետաքրքիր կլիներ, էլի, սա է, եւ հույս ունենանք, որ նա նորմալ կաշխատի արդեն, հա։ Եվ ես բազմաթիվ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ եմ խոսացել, որոնք ասեցին, եթե պետությունը սա նախաձեռնի, մենք անպայման մասնակցություն կունենանք, հա։ Եվ բանը, այդ հիմնադրամը, տեսեք, ֆիլմերն են ասում։ Հա, 7-ը, տեսեք, քրեական բացասական ազդեցություն, հա։ Քրեական ենթամշակույթի դեմ պայքարը, օրինակ, չէ՞։ Մենք, երբ որ դա այս նախաձեռնությունը եղավ, մենք շատ մեծ դավթար նամակ գրեցինք, որ այսպիսի օրենքի ընդունման կարիքը չկա, ես հիմա չշարադրեմ, բայց այն ընդունվեց, ցավոք, այս հանձնաժողովում վերջի քննարկմանը մեր ներկայացուցիչներին նույնիսկ չկանչեցին։ Շատ չեմ երկարացնի, բայց ես մի հետաքրքիր, ես հատուկ վերցրեցի, Հայաստան Հանրապետության օրենքը տեսալրացողական մեդիայի մասին չարաշահման արգելակ, հա, տեսեք, էրոտիկ բնույթն է, մենք միջալոց քրեական ենթամշակույթի դեմ քարոզը մեր բաներով արդեն 5 տարի արգելված է, այսինքն, հա, բայց տեսեք, ինչ սխալ ձևակերպում գտավ օրենքի մեջ։ Քրեական ենթամշակույթի քարոզ պարունակող ֆիլմերն ու տեսլսական հաղորդումները արգելվում է ցուցադրել ժամ 24-ից մինչև 6-ը։ Այսինքն, հա, կարող են հեռարձակվել 24-ից ժամը 6-ը։ Այսինքն ստացվում է, որ ցերեկը քրեական ենթամշակույթը չի կարելի քարոզել, իսկ գիշերվա ժամերին կարելի է քարոզել։ Օրինակ։ Ինչ որ է։ Սա մեկ։ Երկրորդը, շատ կարևոր բան, գովազդային շուկայի վերափոխումը։ Մենք էլի կտրականապես դեմ ենք, որպեսզի հանրային հեռուստաընկերությանը տրվի գովազդային ժամանակ։ Դա ընդհանուր շուկայից հանեց մոտ 2 միլիոն դոլար տարեկան, որը պետք է աշխատեր մասնավոր ընկերությունների համար։ Մենք մեծագույն մտավախություն ունենք, որ նոր մրցույթին մի շարք հեռուստաընկերություններ նրանք չեն մասնակցի, որովհետև այս գովազդային շուկաների անկումը, հա, ինքը բավականին մեծ ազդեցություն ա թողել։ Մենք նաև այլ առաջարկ էինք անում, որպեսզի երբ որ արգելվում էր շահումով խաղերի գովազդը։ Էլի եմ ասում, շատ ճիշտ, շատ կարևոր, դա կործանիչ մի բան է, բայց մենք ավելի հետաքրքիր մոդել էինք առաջարկում, որը բացի նրանից, որ չէր զրկի միայն հանրային մուլտիպլեքսում գործող ընկերությունները այդ եկամուտներից, նա նաև հարթակ կհանդիսանար այդ չարիքի դեմ պայքարի, քարոզչության, պրոպագանդայի։ Համեցեք, հա, են գալիս են։ Դե, բայց բանա, միգուցե վիճելի բաներ եմ ասում, բայց սա այս ամենը քննարկման վիճելի չէր, բայց մեկը մյուսին մի քիչ հակասեց, եթե ճիշտն ասեմ, որովհետև համ ասում եք, որ ուզում եք կրճատեք հանրային մուլտիպլեքսի ալիքները, համ էլ մտավախություն եք, որ իմաստը չեն դիմի, հենա չեն դիմի, կկրճատվի, էլի։ Հա, ճիշտ է, չէ, այս օրենքով, քանի որ բան, եթե նրանք չդիմեն, մենք անպայման միտքս վերջացնեմ, կարող են այն հեռուստաընկերությունները մասնակցել, որոնք զուտ քարոզչական բնույթ են կրելու, սա դրա մասին է խոսքը։